Ողջունում եմ, ես Էլենա Վաքյանն եմ Վանաձորից։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել նման հնարավորության համար, որ ընձեռել եք։ Վստահ եմ, որ հունիսի 7-ին հասնելու ենք մեր նպատակին, պարոն Կարապետյան, եւ հունիսի 7-ից հետո առաջինը ամուր հիմք ենք դնելու մեր հայրենիքում, բայց ամեն դեպքում ուզում եմ հարցնել, թե ինչ քաղաքականություն ենք վարելու Ադրբեջանի հետ, որովհետեւ հիմա տեսնում ենք, թե ցավոք սրտի ով է ներկայացնում մեր պետությունը թշնամու մոտ եւ տեսնում ենք, թե ինչպես են մեզ վերաբերում։ Հայ ժողովրդի, այսպես ասած, ռեյտինգը մի քիչ ընկել է ամբողջ աշխարհում ու ես շատ կուզեմ, որ հունիսի 7-ից հետո վստահ եմ, որ դուք եք լինելու ու շատ կուզեմ, որ մենք դառնանք այն նույն հայը, ում այդ 3 տարը բոլորին վախացնում էր։ Ես հույսով եմ հունիսի 8-ին դուք արդեն միանգամից կզգաք, որ նույն Ադրբեջանի ղեկավարության խոսույթը փոխվեց, որովհետև երբ են խոսում այս խոսույթով, երբ դիմացինը իրենից ոչ մի բան չի ներկայացնում, երբ դիմացինը արդեն պարտված է, այն էլ 3 պատերազմներում, ինչ արգումենտով կարող է խոսել ինքը իր շեֆի հետ, ինքը արդեն համարում է նրան շեֆ եւ կատարում է նրա բոլոր պահանջները։ Դուք մի անհանգստացեք, շատ արագ փոխվի բոլոր այդ խոսույթները, մենք չենք պատրաստվում պատերազմել Ադրբեջանի հետ, մենք, ինչպես մեր թիմակիցները ասում են, ուժեղ բանակցություններով, ուժեղ դիրքերից ունենանք մեր, սենց ասեմ, թե առաջնահերթությունները, թե պոզիցիաները։ Եղավ, շատ շնորհակալ եմ, մեզ բոլորիս հաջողություն։